Մանկական ատամնաբուժություն։ Այն ատամնաբուժության առավել երիտասարդ ճյուղերից է, թեև երեխաների ատամների բուժմամբ զբաղվել են դեռևս հնագույն ժամանակներից։ Ինչ կարևոր արդիական խնդիրներ կան այսօր և ինչպես պետք է տեղեկացված լինել, որպեսզի մեր բալիկները լինեն երջանիկ։ Երեխաների ատամների առողջությունը պետք է հետևել ծկտման առաջին իսկ օրվանից։ Ժամանակին տանել կանխարգելիչ սնումների, հետևել երեխաների բերանի խոռոչի առողջությանը եւ դա բերելու է միան նշանակ երեխաների թե հոգեկան եւ թե առողջական հանգստի։ Կարևոր է հաշվի առնել երեխայի նյարդահոգեբանական վիճակը եւ անել ամեն ինչ, որ նա ոչ թե վախենա, այլ ընկերանա իր ատամնաբույժի հետ։ Ուզում եմ հորդորել ուղակի ծնողներին, որպեսզի երբևէ բժիշկներին չներկայացնել որպես հրեշներ, վախեցնել երեխաներին։ Շատ կարևոր է հաճախել ճիշտ բժիշկի, գրագետ բժիշկի, այն բժիշկը, որը ունի նվիրում։ Ծնողների մոտ շատ հաճախ զարմանքի առաջանում, թե ինչպես կարող են երեխաները կրել պրոտեզներ, բայց ասեմ, որ նրանք դա անում են ավելի մեծ ուրախությամբ եւ պատասխանատվությամբ։ Այո, եւ պատասխանատվությամբ։ Եղեք առողջ բժիշկ Մանուկյանի հետ այսօր ժամը 19:00-ին երկրի եթերում։